Եվ բաղարջակերած առաջին օրը աշակերտները պատրաստեցին զատկական ընթրիքը։ Եվ երբ երեկո եղավ, Հիսուս 12 աշակերտների հետ սեղան նստեց։ Եվ ընթրիքի ժամանակ նա վեր կացավ, մի կողմ դրեց զգեստները և մի սրբիչ վերցնելով մեջքին կապեց։ Եվ ապա ջուր վերցնելով ածեց կոնքի մեջ և սկսեց իր աշակերտների ոտքերը լվանալ և սրբել մեջքին կապած սրբիչով։ Եվ երբ նրանց ոտքերը լվաց, վերցրեց իր զգեստները և դարձյալ սեղան նստեց ու ասաց նրանց. Գիտեք, թե այդ ինչ արեցի ձեզ։ Դուք ինձ վարդապետ և տեր եք կոչում և լավ եք անում, քանի որ իսկապես եմ։ Իսկ արդ, եթե ես տերս և վարդապետս լվացի ձեր ոտքերը, դուք էլ պարտավոր եք միմյանց ոտքերը լվանալ, որովհետև մի օրինակ տվեցի ձեզ, որ ինչպես ես ձեզ արեցի, դուք էլ նույն ձևով անեք։ Եվ մինչ նրանք դեռ ուտում էին, Հիսուս հաց վերցրեց, օրհնեց ու կտրեց և տվեց աշակերտներին ու ասաց. Առեք, կերեք, այս է իմ մարմինը։ Եվ բաժակ վերցնելով գողություն հայտնեց, տվեց նրանց ու ասաց. Խմեցեք դրանից բոլորդ, որովհետև այդ է նոր ուխտի իմ արյունը, որ թափվում է շատերի համար, իրենց մեղքերի թողության համար։